Հայ Թորոյանը գրում է. Ուշադրություն, ուշադրություն, ադրբեջանական Ռուսաստանը շուտով Վայնասունը կկապի, իր պլանները կյանքի չեն կոչվում. Հարգելի հայ ժողովուրդ, առավելևս Հայաստանի Հանրապետությունում ապրող հայեր ջան, ուսումնասիրելով երկրում տեղ ունեցող վերջին օրերի կամ ժամերի իրադարձությունները, առաջիկայում Ադրբեջանի խամաճիկ դարձած Ռուսաստանը մեծ հավանականությամբ գործի է դնելու իր վերջին փամփուշտը, իսկ ադրբեջանա-ռուսական փամփուշտներից է Հայաստանում 5-րդ շարասյունը, դաշնակահար ռոբական և մասամբ ԲՀԿ-ական խունտան, ինչի ԲՀԿ-ն մասամբ հայտնվեց իմ աչքին, որպես 5-րդ շարասյան մաս, ապա ասեմ, եթե նկատեցիք, Գագոն Մինոր մոլի բացման մեծ միջոցառում էր կազմակերպել, որտեղ հյուրերի կազմում ավելի շատ ռուսա-բելարուսական ագենտներ էին, քան հայեր, այնքան ռուս ու բելարուս կիսատ-պռատ ռոժեր էին, որ մի պահ կարծեցի, թե այդ մոլը Բելարուսի մայրաքաղաք Մինսկում է բացվում։ Ինչևէ, այդքանը խելացի Գագոյի մասին, մնացածը ժամանակը ցույց կտա։ Այժմ, երբ Հայաստանի իշխանությունը փորձում է հստակ դիրքորոշում հայտնել, որ ՌԴ-ն ագրեսոր երկիր է և ոչնչով չի տարբերվում Ադրբեջանից ու չի կարողանում կատարել իր պարտավորությունները, մի բան էլ աջակցում է Ադրբեջանին, որպեսզի Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետ դրվի, այդպիսով ճնշում գործադրի Հայաստանի Հանրապետության իշխանությանը, որպեսզի ստանա իր երազանքի այն միջանցքը, որը Սայդի որդին Լավրովի պլանով խոստացել էր։ Այդպիսով Հայաստանը հստակ քայլերով և համարձակորեն փորձում է ՌԴ-ին Հայաստանից դուրս շպրտել և փրկել Հայաստանը։ Ապա այժմ Հայաստանի Հանրապետության 5-րդ շարասյունը Ալևյան-Պուտինյան կլանից հստակ հրահանգ է ստանալու դուրս գալ Երևանի փողոցներ և իբրև թե հայրենիքը փրկելու համար պահանջի Հայաստանի Հանրապետության իշխանության հրաժարական, բայց որոշ պիցայակեր զոմբիներ, որոնք իրականությունից կտրված կուլ կտան ընդդիմադիակների խայծը և կմիանան այդ հանրահավաքին, պետք է այդ զոմբիներին հասկացնել, որ այսօր, եթե Հայաստանը ունի մեկ փրկություն, ապա դա առանց ՌԴ-ի Հայաստանն է, ու ռուսական գործակալական ընդդիմադիակների հանրահավաքների զոհ չդառնան, որոնց նպատակը Հայաստանը Թաթարստան դարձնելն է։ Հստակ ասում եմ, Հայաստանում չկա մեկ այլ ուժ, որ կարող է Հայաստանի համար դրական առումով ավելին անել, քան այսօր անում է և անելու է գործող իշխանությունը։ Ոչ մեկի խոսքերին չհավատակ։ Խոսել բոլորը կարող են, բայց երբ հասնեն գահին, Կրեմլի բունկերում թաքնված Արնետի հեռախոսից մի հատեսակապով զանգ ստանան, ապա լուրջ պամպերսի կարիք ունենան, որից ընդամենը մեկ ժամ անց Հայաստանը Ալիևին կհանձնի Սյունիքը և Հայաստանը կդարձնի Թաթարստան, որն այլևս չի ունենա պետականություն և հայ ժողովուրդը կդառնա Պուտլերի անձնական ստրուկը ու բոլոր հայերին կմոբիլիզացնեն Ուկրաինա, մսաղացի բերան։ Հարգելի ժողովուրդ, 5-րդ շարասյունը այսօր ընդդիմանում է Հայաստանի Հանրապետության իշխանությանը, որովհետև Փաշինյանի թիմում մեծամասնությունը դեմ է Հայաստանը դարձնել Թաթարստան, իսկ ՌՍ-ն այսօր քան երբեք օդի ու ջրի պես պետք է, որ Հայաստանը դառնա Թաթարստան։ Զգոն լինել է պետք, չտրվեք որևիցե մանիպուլյացիաների, ամուր կանգնեք Հայաստանի Հանրապետության իշխանության թիկունքին, ինչքան Հայաստանի Հանրապետության իշխանությունը հերվանում է ՌԴ-ից և փորձում է ազատվել ռուսական լծից, ապա համոզված եղեք, որ ճիշտ ուղու վրա ենք և գնում ենք փրկության ուղով։ Իսկ երբ տեսնում եք, որ իշխանությունը ՌՍ-ի հետ նոր մոտեցման քայլեր է անում, ապա համարձակորեն քննադատեք իշխանությանը և որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հստակ պահանջ դրեք, որ չգնան նման քայլի։ Իմ անձնական կարծիքն է, ինչքան Հայաստանի Հանրապետության իշխանությունը տեսնի, որ հայ ժողովուրդը իր թիկունքին է, ապա այդքան համարձակ որոշումներ կկայացնի։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է միշտ տեսնի և զգա, որ հայ ժողովուրդը ցանկացած հայանպաստ որոշման պարագայում իր թիկունքին կանգնած է, անկախ նրանից, թե այդ ամենից հետո ֆաշիստական Ռուսաստանը ինչպիսի վայնասուն կկապի ու ինչքան ռսամետ վնգստոց կհանի։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետությունում ընդդիմություն չկա, դրանք բոլորը նույն կեղտն են, տարբեր ամաններում, ու այդ ամաններում կեղտը արել է Ալիևն ու Պուտինը, որ այդ հոտը միշտ մնա և տարածվի Հայաստանում։ Անտարբեր չլինենք, այս առումով իշխանության թիկունքը ամուր պահեք և եղեք ակտիվ։ Հակառակ պարագայում շակալները իշխանությունը կփորձեն հոշոտել։ Ցանկացած երկրի իշխանություն ավելի համարձակ որոշումներ է կայացնում այն պարագայում, երբ ունի ժողովրդի աջակցությունը։ Հայկ Թորոյան։ Հայաստան Դաշինքի և նրա առյուծասիրտ խմբակի անդամները, դաշնակները ջղաձգվել են, որ հայ-ադրբեջանական բանակցությունները տեղ են ունենում ոչ թե Մոսկվայում, այլ Վաշինգտոնում։
Նրանց ուժեղ Հայաստան պետք չի, նրանց արցախցու ճակատագիրն էլ չի հետաքրքրում, նրանց իշխանության զավթումն է հետաքրքրում, նրանց Քոչարյանի շահն է հետաքրքրում ու նրանք սպասարկում են այդ շահը։ Երբ մեծ-մեծ խոսում եք, թե կալանքից չեք վախենում և պատրաստ եք նստել, դուք սուտ եք ասում, վախենում եք, տղերք, էն էլ ոնց, ձեզանից ոմանց լավ ճանաչում եմ, ծեծվելուց էլ եք վախենում, էլ ուր մնաց կալանավորվելուց չվախենակ։ Գիտեք, որ Բերդում նստեցի քրեականների հետ պետք է պատասխան տաք, թե ինչու եք հայոյում ուրիշի սրբություններին, մորը, կնոջը, երեխաներին, թե ինչու եք սուտ խոսում, թե ինչու եք պրովոկացիա անում ու դիմում ոստիկանություն։ Բերդում ձեր նմանների գլուխները չեն շոյում, Բերդում ձեր նմաններին սեռական փոքրամասնություն են դարձնում։ Հակապետական ամբող, Լյովա Եղիազարյան։ Կազինոյի սիրահար բադենիստը նեղսրտել է, որ էլ իշխանության չի, կամ դեղերը շուտ հասցրեք, կլիենտը վատացել է։ Արդեն մի քանի օր է, ինչ Նարիմանովի կողմնակիցները սկսել են իրենց էջերում դնել մի տեսանյութ, որում պետական բյուջեն խաղատներում տանոթալու սպորտի վարպետը ասում է, որ իրեն մեղավոր է զգում, որ եղավ հեղափոխություն։ Սա նաև ասում է, որ նաև մեղավոր են այն մարդիկ, որոնք հավաքվել էին հրապարակում։ Սերժիկի մտքի այս գոհարներին ես կպատասխանեմ այսպես. Այո, դու մեղավոր ես, քանի որ երկիր և բանակը այնպես է իր թալանել, որ աֆրիկական ցեղերի մակարդակի էր հասցրել։ Այո, դու մեղավոր ես, քանի որ ընտանիքիդ անդամները և փեսաներդ փայ էին մտնում բիզնեսներում։ Այո, դու մեղավոր ես, քանի որ քրեալի գարխիկ համակարգը, որը ստեղծվել էր քո բարձր հովանու ներքո, քայքայեց մեր պետությունը, և վերջապես, այո, դու մեղավոր ես, քանի որ հանցագործ ես։ Կասեմ նաև հրապարակում հավաքվածների մասին։ Այո, մենք էլ ենք մեղավոր, քանի որ այդքան ժամանակ հանդուրժում էինք քո ու քո համակարգի գոյությունը։ Այո, դա մեր մեղքն էր, որ դու այդքան ժամանակ անպատիժ թալանեցիր մեզ ու մեր երկիրը։ Հետգրություն։ Կարճլիկ, դու ավելի լավը սառը ցնցող ընդունիր ու հանգիստ սպասիր, երբ դատարանը հրապարակելու է քո մեղադրականը, քանի որ թալանչիները պետք է փտեն բանտերում։ Քրիստին Վարդանյանը գրում է. Վարչապետը բազմիցս ասել է, որ Արցախի բնակչությունը պետք է իր ապագայի վերաբերյալ որոշումներ կայացնի։ Ասել է, որ պետք է Ստեփանակերտ Բաքու բանակցային կապը վերականգնվի, և այդ ուղղությամբ ամեն օր Հայաստանի Հանրապետության իշխանությունը բազմաթիվ հանդիպումներ է ունենում տարբեր հարթակներում և առաջտանում արցախցիների խնդիրները։ Բայց արի ու տես Լաչինի միջանցքի վրա անցակետ դնելուց հետո արցախցիները այն մերժելու, բողոքի ակցիաներ կազմակերպելու փոխարեն հանգիստ սկսեցին անցակետով անցնել, այդպիսով լեգիտիմացրեցին ադրբեջանցիների ներկայությունը այս տարածքում։ Կարելի է արդյոք ենթադրել, որ արցախահայությունը կատարել է իր ընտրությունը։ Ամեն ինչ դա է ցույց տալիս, ոչ պատերազմի ժամանակ իրենց պայքարը տեսանք, ոչ էլ հիմա։ Չասեք, թե ոչ բոլոր արցախցիներն են այդպիսին, օդում բոլորն են հայրենասեր ու պայքարող, գետնի վրա պատկերը լրիվ այլ է։ Քրիստինե Վարդանյան։